Ալաշ կերտցի Արայիկ Մովսիսյանը 2 հեկտար խաղողի այգի ունի, 30 տարվա խաղողագործը մտահոգված է խաղողի մշակությամբ զբաղվել, նայլևս եկամտաբեր չէ։ Նախ վերջին 2 տարիների ընթացքում իրացման խնդրի առաջ է կանգնում սեղանի տեսակը կամ չի արտահանվում, կամ արտահանողը ցածր գին է առաջարկում, իսկ տեխնիկական սոֆտերը գործարանները սահմանափակ քանակով են մթերում, բերքի հիմնական մասը վազերին է մնում։ Իսկ այս արտահանությունները արդեն լրիվ հուսահատություն են առաջացրել ժողովրդի։ Գյուղացին ամեն տարի նոր փորձությունների է ենթարկվում, այս տարի թանկացավ պարարտանյութն ու դիզելային վառելիքը, մեկ պարկ ազոտական պարարտանյութը 3 անգամ թանկացավ հասնելով 21-ից 25 000 դրամ, իսկ դիզելային վառելիքը 1 լիտրը 550-ից 570 դրամ, թունաքիմիկատի թանկությունը դեռ արջևում է, ասում են ալաշկերտցիները։ Բացարձակ ձեռնատու չի է դրա այդ կանգումար տրամադրելը, ես կոնկրետ 20 մեշոկ մոտ մի տոննա ես բարադանութ էի առնում։ Ալաշկերտում հիմնականում խաղող են մշակում, Աշոտ Պողոսյանը խաղողի այգում մեծ մասը փոխարինել է պտղատու ծառերով, խաղողն անգամ ինքնարժեքով չի կարողանում իրացնել։ Միջին գինը գալիս է 200 դրամ, բանի ֆոնակի համար խաղողն էլ 130 դրամ, ինքնարժեքը երևի ինքը չի էլ հանում արդեն, դժվար է գյուղացու համար առանց վարկ ստանալու, բանկերից վարկ ստանալու դժվար է, գյուղացուն հիմի կարողանա, որ պատանդ կնի։ Մինչև 2018 թվականը պարարտանյութը և դիզվառելիքը սուբսիդավորվում էր կառավարության կողմից, և գյուղացիական տնտեսությունները հնարավորություն ունեին պարարտանյութ և դիզվառելիք գնել շուկայականից ցածր գնով։ Պարարտանյութի դեպքում պարկը 6-ից 7000 դրամով, դիզվառելիքը 1 լիտրը 300-ից 350 դրամով։ 4 տարի առաջ նոր կառավարությունը դադարեցրեց սուբսիդավորումը, պատճառաբանելով, որ գործընթացում կոռուպցիոն դրսևորումներ կան, իսկ հետո կառավարությունը այդ գումարները ուղղում էր գյուղատնտեսության պետական աջակցության ծրագրերին։ Նախորդ 3 տարիներին մեկ պարկ ազոտական պարարտանյութի համար գյուղացին վճարում էր 7-ից 9000 դրամ, 2022-ին նույն պարարտանյութը դարձավ մինչև 25000 դրամ, կառավարությունը վերանայեց 2018-ի որոշումը։ 50 կիլոգրամ անոց պարկի համար պետությունը սուբսիդավորում է 9000 դրամ, իսկ տարբերությունը չսուբսիդավորվող մասը շահառուի կողմից պետք է վճարվի։ Արայիկ Մովսիսյանն ասում է, անգամ սուբսիդավորման պայմաններում մեկ պարկ պարարտանյութի համար պետք է վճարի 13000 դրամ, այն դեպքում, երբ նախորդ տարի մեծ դժվարությամբ իրացրած խաղողի գումարը դեռ չի ստացել։ Իսկ Պողոսյանին մտահոգում է այն, որ դիզվառելիքի թանկացմանը զուգահեռ թանկացել է գյուղտեխնիկայով կատարվող աշխատանքները, չգիտի հողը կվարի թե ոչ, 1 հեկտարը վարելու համար 50000 դրամ պետք է վճարի, 10000-ով ավել նախորդ տարվա համեմատ։ Դիզվառելիքի սուբսիդավորման հարցը կառավարության օրակարգ չմտավ։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, Ռեգիոն 5+